երկու հարթության մեջ եմ ես այս հարցին նայում։ Մի հարթությունը դա այն է, որ բուն էությանն է վերաբերվում խաղաղ կարգավորման։ Մյուս հարթությունը Հայաստանում ներքին քաղաքական իրավիճակին եւ հարց ինչի համար սա հրապարակվեց, երևի հրապարակման նպատակը, այսինքն նպատակը եւ որոշակի ուղղվածություն, որը անշուշտ կապված է ներքին քաղաքական խնդիրների հետ։ Արտաքին հասցեատեր չունի։ Մենք չգիտենք, բայց դա մոտագա օրերին կերևա արտաքին ուժերը, այսպես ասած, ինչպես կարձագանքեն այս քայլին, բայց բուն էությանը եթե անդրադառնալ, Նվեր, Նիկոլ Փաշինյանը մեզ համոզում էր, որ ԵԱՀԿ հովանու ներքո խաղաղ կարգավորման գործընթացը Մինսկի խմբի համանախագահները զբաղված էին Ղարաբաղը Ադրբեջանի կազմում թողնելու գործով։ Մի քանի անգամ իր ելույթներում նա այդպիսի պնդում արեց։ Հրապարակված փաստաթղթերից Դե ոչ միայն ինքը, փաստաթղթերն էլ են այդ ուղղությամբ։ Փաստաթղթերը նրա մասին են, որ ոչ։ Մինսկի խմբի համանախագահների առաջարկները, որոնք որ այնտեղ ներկայացված են, մադրիդյան սկզբունքները, 16-19 թվականի առաջարկությունների փաթեթը հակառակի մասին են խոսում։